Հայաստանի հյուսիսային սահմանները պաշտպանող Շամշադինում մարտական հերթապահություն իրականացնող զորամասը 2015-ի լավագույնն են ճանաչել։ Անցած տարի ոչ մի զոհ այստեղ չի եղել։ 2 օր առաջ Հանրապետության նախագահը պարգևատրել է այս զորամասին ու նրա հրամանատար գնդապետ Արմեն Գյոզալյանին, ով այսօր տոն էր կազմակերպել զինվորների համար ու եկել բանակի օրը ընտանիքի հետ նշելու։ Կնոջ ու 2 դուստրերի հետ սեղան նստեցին, վարժակ բարձրացրին։ Ամենակարևոր բարեմաղթանքը խաղաղությունն էր։ Ես ինքս շատ մեծ պատասխանատվություն եմ կրում խաղաղ լինելու առիթով եւ ամեն ջանք գործադրում եմ, ամեն ջանք, ցերեկ եւ գիշեր 24 ժամյա պատրաստականությամբ երկրի խաղաղությունը ապահովելու իմ պատասխանատվության սահմաններում։ 38-ամյա գնդապետն ասում է, իր զորամասում պատիժներ չի կիրառում, չի բացառում, որ արատավոր երևույթներ էլ կան բանակում, բայց ամեն ինչ անում է դրանք իր զինվորներից հեռու պահելու համար։ Ես ինքս առաջնորդում եմ իմ երեխայից ուրիշ երեխային չտարբերելու սկզբունքով եւ շատ հաճախ արտահայտությունս ողջ ազնակազմին, ինչ ցանկանում եմ իմ երեխաներին, ինչ բարիք ցանկանում եմ իմ երեխաներին, նույնը ցանկանում եմ ձեզ բոլորին։ Ինձ համար չկան տարբերություն իմ երեխան թե ուրիշ երեխան։ Ինքս կողմնակից չեմ ծեծելուն կամ հարկադրանքի մեթոդով ինչ որ ծառայություն կամ առօրյա կազմակերպելու։ Ծեծված զին ծառայողը իմ կարծիքով ինքը չի կարա սահմանի պաշտպան լինի։ Ծեծված ճնշված զին, որը ճնշված հրամանատարը, բոլորս առաջնահերթ կարևորում եմ թե զինվորականի մեջ, թե հրամանատարի, թե զինծառի բոլոր կատեգորիաների մեջ առաջնահերթ մարդկային նոր, որպես մարդ եւ հետո զինվորական։ Երիտասարդ հրամանատարն ասում է, իր անձնական օրինակով է փորձում լավ զինվոր ու մարդ դարձնել բանակ զորակոչված պատանուն։ Տարբեր դաստիարակության տղաներ են գալիս, ովքեր կյանքի 2 տարիներն անցկացնում են իր պատասխանատվության ներքո։ Ես ինքս կարոզում եմ եւ ինձ վրա աշխատում եմ տենց, որ ես երբևիցե անգամ նյարդային վիճակում որոշում չկայացնեմ, քանի որ ինձ որոշումը կարող ճակատագրական լինի շատ մարդկանց համար։ Ես ինձ որոշումները կայացնում եմ լրիվ հանգիստ պայմաններում, իսկ եթե նյարդային իրավիճակա, բնականաբար արդեն ես ինքս փորձում եմ աշխատել ինձ վրա այդ պահին, ես այդ իրավիճակից դուրս գամ։ Երևան գալիս միշտ ժամանակ է գտնում այցելելու Եռաբլուր։ Այսօր բանակի օրը նաև Եռաբլուրում եղավ, երբ արդեն բոլոր պաշտոնյաները, քաղաքական գործիչներն ու իր ընկերները եկել գնացել էին։ Նման տղերքի շնորհիվ, արյան շնորհիվ ստեղծվել են բանակ եւ ամուր պետության սահմաններ։ Ես ինքս պարտավորված եմ արյան գնով վերցրված եւ պահպանված բանակում ծառայելու եւ հուշերն ու պատիվները բարձր պահելու։ Դրաստամատ Կանայան, Վազգեն Սարգսյան, Հոբելյանական 20 տարվա, բանակի կազմավորման 20 տարվա, Ամբասիր ծառայության համար առաջին աստիճան, Ամբասիր ծառայության համար երկրորդ աստիճան եւ Արցախի մայրերի երախտագիտություն մեդալներով։ Ծառայության համար լավագույն արդյունքներ ցուցաբերելու, երևի թե վերադասի կողմից ուշադրություն գրավելու, պարտականությունների մեջ աչքի ունելու համար արժանացել եմ նման մեդալների։ Օրերի մեծ մասը կրակոցների տակ անցկացնող զինվորականը պատերազմում զոհված նահատակներին անուն առ անուն մտովի հիշում ու ասում է. «Միշտ պատերազմին պատրաստ լինելով հանդերձ ամեն ինչ կտար պատերազմը բացառելու համար»։ Մենք պատրաստ ենք պատերազմի, եթե լինի պատերազմ, եւ հակահարված հասցնելու դժնամուն, բայց պատերազմ հասկանալով չարիքա, որը չեմ ցանկանա լինի, որը խլում է բազում մարդկային կյանքեր, բազում ընտանիքներ մնում են առանց ծնողներ, հայր, ինքը չարիքա պատերազմի տեղով մեկը։